Կալություն։ Սիրելի հայրենակիցներ, նախագիծը, որը ներկայացնում եմ, բազմաթիվ քննարկումների առիթ ենք ունեցել այս կարգավորման առարկայի հետ կապված եւ կարծում եմ, որ շատ բազմահազար նաեւ քաղաքացիներ այսօր զգում են օրենքի հետ փոփոխության հետևանքները։ Խոսքը վերաբերում է գույքահարկի այն կարգավորումներին, որոնք 2021 թվականից փուլային ուժի մեջ են մտել։ Մասնավորապես հիշեցնեմ, օրենքի փոփոխությամբ օրվա իշխանությունները առաջարկեցին գույքահարկի նոր հարկման մեխանիզմ, ըստ որի կադաստրային արժեքը որպես գույքահարկի բազա փոխվեց շուկայականի մոտարկված արժեքով եւ պլյուս դրան ամբողջությամբ վերանայվեցին նաեւ հարկման դրույքաչափերը։ Ըստ էության ասում էին, որ մենք պրոգրեսիվ գույքահարկով փորձում ենք լուծենք այն, այսպես ասենք, փոփոխության հետևանքը, որը վերաբերում էր եկամտային հարկի պրոգրեսիվ դրույքաչափերի համահարթեցմանը։ Կարճ ասած, այդ խնդիրը փորձում են իբրև լուծեն գույքահարկի պրոգրեսիվ դրույքաչափեր սահմանելով եւ հիմնական նպատակը այսպես կոչված պերճանքի հարկումն է կամ թանկարժեք գույքերից ավելի մեծ գույքահարկի պետական բյուջե կամ համայնքային բյուջե տանելու խնդիրը լուծելն է։ Իրականում նախ անդրադառնանք, որ եկամտահարկի պրոգրեսիվ դրույքաչափի համահարթեցումը, որի հետևանքով շատից շատ, քչից քիչ սկզբունքը էապես խախտվեց եւ եկամտահարկի հարկման ռեժիմից սոցիալական կոմպոնենտը ուղղակի բացառվեց, չեղարկվեց, այս փոփոխությունով որևէ կերպ չի կարող լուծված համարվել։ Սա միանշանակ է եւ երկրորդը դիփաստենք, որ այս փոփոխությամբ էապես եւ ավելի առաջանցիկ ավելացան ոչ թե գերթանկարժեք գույքերի գույքահարկի մեծությունները, այլ միջին արժեք եւ ցածրարժեք գույքերի գույքահարկի մեծությունը։ Ինչ ենք մենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք, որ փուլային տարբերակով մինչև 2026 թվականը տարեկան մոտավորապես 30-35%-ով գույքահարկի աճը գոնե կասեցվի 2025 թվականին եւ 2026 թվականի եւս 30-33% այդ աճը տեղի չունենա, նկատի առնելով, որ առանց այն էլ գույքահարկը պատիկներով մարդկանց բարձրացել է եւ այս ընթացքում հատկապես խոցելի խմբերի համար միայնակ տարեցներ, թոշակառուներ եւ տարբեր սոցիալական այլ խմբեր դարձել է անտանելի գույքահարկի բեռը։ Հետևաբար մենք այս առաջարկը առնվազն գոնե այս փուլում կարծում ենք, որ օբյեկտիվ է եւ անհրաժեշտ մինչեւ ամբողջական այս համակարգի վերանայումը։ Բայց մի կարևոր արձանագրում եմ ուզում անեմ, նկատի առնելով նաեւ կառավարությունում այս նախագծի քննարկումը եւ ապա տեղեկատվության տարածումը, իբրև թե այս նախագծով պաշտպանվում է գերթանկարժեք գույքեր ունեցողների գույքահարկի բարձրացումը, բացառապես այդպես չի, սա նորից կրկնում եմ, ապա տեղեկատվությունը, որովհետեւ նախագծով կոնկրետ նշված է, որ 200 միլիոն դրամից ավել հարկման բազա ունեցող անշարժ գույքի հարկը պետք է շարունակի նաեւ աճել, ինչպես նախատեսված է 2026 թվականին, այսինքն պետք է աճի եւս 35%-ով։ Աճի կասեցումը վերաբերում է մինչև 200 միլիոն դրամանոց գույքերին։ Նպատակը արդեն ասեցի, մոտավորապես 33% հաջորդ տարվա 26 թվականի աճի կասեցումն է։ Խնդիրների մասին մասնակի ասեցի, իմ ավելի մանրամասն ֆիզիկական անձանց անշարժ գույքի հարկման նոր համակարգով
2021-26 թվականներին գույքահարկի բեռը նախատեսվում էր փաստորեն փուլային տարբերակով ավելացնել միջինում մի 5-6 անգամ։ Հարկային այս բեռը առաջանցիկ եւ թռիչքաձև աճում է հատկապես Երևան քաղաքի կենտրոն վարչական տարածքի բնակիչների համար, այդ թվում տարեց բնակչության, ովքեր ապրում են ժառանգաբար իրենց փոխանցված բնակարաններում։ Այս հեղինակները օրենքի եւ պաշտպանողները ասում են, չես կարողանում գույքահարկդ վճարես, հարգելի տատիկ եւ պապիկ, շատ կոնկրետ վաճառի գույքդ կենտրոնի քո ժառանգած պապենական եւ գնա այնպիսի մի տեղ ապրի, որտեղ գույքահարկը կարողանաս քո թոշակով վճարել։ Իդեպ ասեմ, որ 2 սենյականոց բնակարանի համար, երբ որ հաշվում ես, գույքահարկի մեծությունը մոտավորապես նույն չափ է կազմում ամսական, ինչ օրինակ նվազագույն թոշակն է։ Այսինքն մարդը, եթե ստանա նվազագույն թոշակ եւ շատ բազմահազար մեր քաղաքացիներ հենց այդպիսի թոշակ են ստանում եւ բնակվում են կենտրոնում, ուրեմն իրենց թոշակը պետք է բավականացնի ընդամենը այդ գույքահարկը վճարելուն։ Այս հակասոցիալական այս փուլային բարձրացումը ներկայացվում է, արդեն ասեցի, որպես շքեղությունը հարկելու քողի ներքո, բայց փաստ է, որ եթե մենք սանդղակները դիտարկենք, ապա ակնհայտ է դառնում այստեղ, որ հիմա իմ ձեռքի տակ են նախորդ եւ ներկա սանդղակները, այստեղ ակնհայտ է դառնում, որ միջին արժեք գույքերի դրույքաչափերը ըստ էության կամ հարկային բեռը ավելի արագ է աճել, քան օրինակ բարձրարժեք 200 միլիոն դրամից ավել գույքերի գույքահարկը։ Ընդ որում 200 միլիոնը դեռևս շքեղության հարկը չի եւ այո, օբյեկտիվ կլիներ, եթե դրանից ավելի թանկարժեք գույքեր, ասենք օրինակ 500 միլիոն եւ ավել դրամ արժողությամբ գույքերի համար, ել ավելի բարձր գույքահարկի բեռ նախատեսվեր։ Հաջորդ ուրեմն կարևոր փոփոխությունը, որ արվել է եւ մենք դեմ ենք դրան եւ նաեւ առաջարկում ենք ընդհանուր փոփոխություններում նկատի առնել, չհարկվող շեմի դուրսբերումն է։ Նախորդ կարգավորման պարագայում մինչև 3 միլիոն դրամ գույքը, օրինակ, կադաստրային արժեքով, որը հիմա, ասենք օրինակ, կարող համարժեք լինի մինչև 10 միլիոն դրամանոց այս հարկման համակարգում գույքերի հետ, հարկման բազայի նկատմամբ կիրառվել է 0%, այսինքն չի հարկվել այդ գույքը գույքահարկով, սա կոնկրետ սոցիալական բաղադրիչ է, ինչը վերացվել է, որտեղ հիմա 1 դրամից սկսած գույքահարկը գործում է 0.05% դրույքաչափով։ Մյուս կարևոր խնդիրը ըստ էության վերաբերում է, նորից եմ կրկնում, այն կեղծ թեզին, իբրև թե եկամտահարկի համահարթեցումից հետո մենք խնդիրը լուծում ենք գույքահարկով։ Ես հատուկ նշում եմ, որ եկամտահարկը եւ գույքահարկը բնույթով էապես իրարից տարբեր հարկատեսակներ են եւ յուրաքանչյուրը սոցիալական պետության պարագայում պետք է ունենա եւ պետք է լուծի սոցիալական խնդիր իր ներսում մեխանիզմում պարունակելով նաեւ հարկման սոցիալական բաղադրիչը։ Այսպիսով մենք ակնկալում ենք այս նախագծի ընդունմամբ գոնե 2021 թվականից տարեստարի աճող թռիչքաձև աճող գույքահարկը հատկապես ցածրարժեք միջին արժեք գույքերի համար կասեցվի 2026 թվականին նախատեսվող նորից եղածի վրա 30-35% աճը չեղարկվի եւ հնարավորություն ստեղծվի եւս մեկ անգամ ամբողջությամբ այս հարկատեսակի մեխանիզմին անդրադառնալու նկատի առնելով են բոլոր խնդիրները, որ ես արդեն նշեցի։ Մասնավորապես նաեւ շեշտեմ ամփոփելով, որ այս կադաստրային մոտարկված արժեքի հաշվարկը ինքնին խնդրահարույց է եւ հենց այս հանձնաժողովում բազմիցս մենք այդ հարցը քննարկել ենք եւ բերել ենք այնպիսի օրինակներ, որ այդ ուրեմն շուկայականի մոտարկված արժեքը իրական շուկայական արժեքից կարող է պատիկներով նույնիսկ 10 անգամ ավելի բարձր կամ ցածր լինել։ Եվ սա ինքնին կառաջացնի էական խնդիրներ
գույքահարկի հաշվարկի համար։ Այսինքն խնդիրները բազմաթիվ են, լուծումները չեն համապատասխանում իրականում դրված ի սկզբանե նպատակին կամ կարելի ասել դրանց հետ ըստ էության աղերս չունեն, հետևաբար անհրաժեշտ է այս թռիչքաձև փուլային բարձրացումը կասեցնել եւ ամբողջական վերանայել գույքահարկի հարկման այս նոր ներդրվող համակարգը։ Եթե հարցեր կլինեն, բնականաբար կանրադառնամ նաեւ հարցերին։